Դու արդեն որոշել ես ինչ ես դառնալու։ Այո, Ինչ։ հոկեբան։ Հոկեբան։ Ինչ ես որոշել հոկեբան դառնալ։ Դե, այդպես եմ մտածել, սիրել եմ այդ մասնագիտությունը։ Բայց դու որտեղից ես իմացել այդ մասնագիտության մասին։ Շուտ եմ իմացել, տենց սիրեցի ուսուցիչներից, այլ մասնագետներից։ Լավ, օքեյ։ Իսկ դու որոշել ես։ Այո, բժիշկ։ Բժիշկ։ Այո։ Ինչ բժիշկ։ Դեռ չեմ որոշել ինչ բժիշկ, իսկ բժիշկ մասնագիտության որոշումը ունի իր բացատրությունը կայմանանում, որ ապրելով Արցախում, այսինքն սահմանամերձ պետությունում ունենալով այնպիսի սահմանագիր երկրներ, ինչպիսիք են Ադրբեջանը եւ ագրեսորի դեր կատարող հետեւյալ Ադրբեջանը, պետք է ունենալ այնպիսի բժիշկներ, այնպիսի մասնագետներ բժշկության ոլորտում, որ կարողանան ցանկացած իրավիճակում թե վիրավորների, թե ցանկացած հիվանդության պատճառով կարողանան այդ հարցը լուծել։ Շատ լավ, շատ ողջունելի որոշում։ Նպատակն է օգնել մարդկության, չէ՞ որ հոգեբանությունը հենց ուսումնասիրում է մարդու ներաշխարհը, գոնե քանի որ մեծ մասը սթրեսային իրավիճակներն են, թեթևացնել մարդու ներաշխարհը, օգնել, գուցե դրանով շատ մեծ օգուտ գտամ։ Իսկ ինչ եք որոշել դառնալ։ Բանասեր։ Բանասեր, ինչի։ Ես շատ եմ սիրում։ Գիրք կարդալ։ Հա։ Լավ, իսկ դու որոշել ես արդեն թե էլ չէ։ Լրագրող։ Okay։ Մեզ հիմա լավ լրագրողներ են տեղ, հենց որ վատ որոշում չի, կարդացած, հա։ Մարդկանց մոտ, համեն մարդկանց, ովքեր պրոբլեմները գիտեն, ուզում են լուծել ու աջակցության կարիք ունեն, համեն մարդկանց մոտ, որ ուզում են աջակցել ու ուրեմն խելքը գլխին պրոյեկտ անողների կարիք ունեն, խելքը գլխին պրոյեկտների կարիք ունեն, հա, վստահելի, համ նրանց ձեռքին Ռեարմենյան մի հատ գործիք ալում այդ իրենց խնդիրը լուծելու համար։ Հարթակա, որը այս մարդկանց տալիս է լայն աուդիտորիա, ուրեմն աջակցողների, այն մյուս մարդկանց տալիս է արդեն ստուգած պրոյեկտներ, թափանցիկ պրոյեկտներ ու հեշտ ընտրության հնարավորություն։ Խորը համոզմունք ունենք, որ հենց հիմա պատերազմը, շատ թեժ պատերազմը շարունակվում է։ Ու մեզանից յուրաքանչյուրը այդ թեժ պատերազմի մեջ իր ֆրոնտում մարտիկա ու ոնց որ ասենք գետնի վրա պետքա պոստը պահես, նույն ձև այստեղ տնտեսական դաշտում կամ մշակութային դաշտում պիտի պոստը պահես։ Հաստատ այդ ասենք եթե օրինակ մի 2 տարի առաջ դրա մասին խոսայինք ավելի դժվար կլիներ, բայց հիմա մարտիկ ավելի հեշտ այդ կընկալեն, որովհետև աչքներովս տեսանք, հա, որ մյուս ֆրոնտերի մեր թուլացումը ոնց է պրոբլեմների բերում նաև հենց սահմանի վրա, էլի։ Ու հիմա այս հարթակի խնդիրը ըստ էության այդ մյուս ֆրոնտերում հզորանալու հարցն է, էլի լուծում, որը տես լուրջ մեժ կա դառնալու արդեն հենց բանակի համար։ Թե ասենք նույն օրինակ Վաղուհաս գյուղ կա, սահմանամերձ գյուղ է, 630 հոգի բնակչություն ունի, որոնցից օրինակ 230-ը երեխեք են։ Ասենք այդ ամեն ընտանիք 8-ից 12 հոգի, 12 երեխա ունի, շատ լուրջ, շատ լուրջ թիվ է։ 1/3-ից ավելի 36% երեխեք են պատկերացնում։ Ու հիմա օրինակ այդ գյուղում խաղահրապարակ չկա երեխեքի, գրադարան չկա երեխեքի։ Ու հա այդ ճիշտ է, ինքը բացառիկ գյուղ է, համծանելիության մակարդակով համեջ ժողովրդի չարտագաղթելու ոնց որ այդ որոշման, հա, տեսանկյունից այդպես բացառիկ գյուղ է, հա, բայց իրան շատ բարդ է, ասենք երբ որ այն մնացած հարցերը լուծած չի, այդ գյուղում ապրելը, մնալը ու նաև այդ սահմանը պահող որպես միավոր, ասենք, այնտեղ կայացած լինելը շատ ավելի բարդ է դառնում։ Դրա համար անգամ այդպես մանր հարցերը, չնայած շատ ավելի մանր եմ ասում, երևի տենց բան է, համազգային տեսանկյունից կարող է փոքր թվա ինքը, հա, բայց հիմա հələ այդ համայնքի տեսանկյունից նա ինչքան կարևոր հարց է, հա։ Վերջը ուզում ասեմ դաժե տենց հարցերը շատ կարևոր է, որ ուշադրության արժանանան լուծվեն։ Շատ դեպքերում հայերը լքում են Հայաստանը, որովհետև չեն կարողանում գտնել աշխատանք, որը կապահովի իրենց եւ իրենց ընտանիքի գոնե նվազագույն կարիքները։ Աբաջյանը զոհվեց խրամատում պահանջելով չտալ անգամ մի բուռ հող, դու գնում ես հանձնելով ամբողջը։ Բնակչության 30%-ը ապրում է աղքատության մեջ։ 40% մարդիկ շատ չեն հեռացել այդ շեմից։ Մեր թիմով, ներգրավելով ամենամեծ եւ ամենապրակտիկ փորձով լավագույն մասնագետներին, մենք ստեղծել ենք IT մասնագետների պատրաստման կենտրոն եւ դրել ենք նպատակ մինչեւ տարվա վերջ 10,000 մարդու ներգրավել այս ոլորտում։
Մեր առաջադրանքն է 3 տարվա մեջ ներգրավել ավելի քան 100,000 մարդ IT ոլորտում եւ մենք ունենք հստակ մեխանիզմներ, ոնց ենք մենք դա անելու։ Այսօր մարքեթինգը այնքան կարևոր հմտություն է, որքան որ 20-րդ դարում գրել ու կարդալ իմանալը։ Թվային աշխարհում չիմանալով բազային գիտելիքներ դիջիտալ մարքեթինգում դու չես կարող լինել ամենապահանջված մեքենասարքողը կամ իրավաբանը։ Իր զավացքոյ հալիները փոխածա ու վրան դրածա 221 կուզով Mercedes-ի հալիներ։ Այսօր թվային մարքեթինգը պետք է իմանան բոլորը եւ մենք տալիս ենք շատ հստակ գործիք, որով յուրաքանչյուր մարդ կարող է աշխատել նվազագույնը $1000 գումար 1 ամսում։ Սովորիր on-line IT մասնագետների պատրաստման կենտրոնը տալիս է հնարավորություն անցնել 57 հստակ քայլ եւ հասկանալ, թե ինչպես կարելի է հասնել այդ նպատակին։ Լուսին է սամպիտակի, դուրսարի ժամանակի, ամպերը քող միշինի, աչերը չող միշինի, բագրատը քող ցատանի։ Եվ այսպես 50 վիդեո դաս, 500-ից ավել on-line տեստ, 40 պրակտիկ առաջադրանք, 35 ինստրումենտ պրոյեկտ եւ աշխատանք գտնելու համար, մի շարք հարթակների հասանելիություն եւ ամենակարևորը՝ միջավայր եւ թիմային աշխատանք, որը ձեզ թույլ կտա հասկանալ, թե ոնց կարելի է դիջիտալ մարքեթինգով հասնել առնվազն $1000 ամսական եկամտին եւ անել դա հենց քո համայնքում։ Կարևոր չի որտեղ ես դու ապրում, դու կկարողանաս գնալ եւ բանկամատից հանել այդ գումարը։ Կարճ ասած, հենց հիմա անցիր սովորիր.online կայք լինքով, որը կգտնես նկարագրության մեջ եւ ստացիր անվճար դաս, որտեղ կիմանաս ով է դիջիտալ մարքետոլոգը, ինչով են զբաղվում, ոնց եւ որքան է վաստակում գումարը։ Հիմա մենք հավաքում ենք առաջին 500 ուսանողներին եւ եթե դու ժամանակին ես տեսել այս վիդեոն, ուրեմն դեռ հնարավորություն ունես մեզ միանալ։ Հղումը նկարագրության մեջ։ Նաեւ ասեմ, որ եթե ձեզանից մեկը ուզում է աջակցել սովորիր on-line-ին, ձեր գիտելիքներով կամ փորձով կամ ինչ-որ խորհրդով, ուրեմն անցեք երկրորդ հղումով, որտեղ կծանոթանաք, թե ոնց կարող եք օգտակար լինել։ Աղքատությունը կարելի է հաղթահարել միայն գումար վաստակելով, իսկ գումար վաստակել կարելի է սովորելով։ Դե ուրեմն ամեն ինչ շատ պարզ է։ Սովորում ենք, աշխատում գումար եւ այդ կերպ կունենանք հզոր կրթություն, հզոր անվտանգություն եւ հզոր պետություն։ Լինքերը նկարագրության մեջ։ Սպասում ենք ձեզ սովորիր on-line-ի շարքերում որպես ուսանող կամ որպես աջակից։ Շնորհակալ եմ ուշադրության համար, իսկ մենք շարունակում ենք։ Ես ինչքան գիտեմ, ստեղի երեխաները բավականին նախաձեռնող երեխաներ են եւ ձեր հետ միասին տարբեր ինչ-որ նախաձեռնություններ են անում։ Կարեք մի քիչ պատմեք, ինչ ակտիվություններ կան գյուղում։ Այո, մեր գյուղի երեխաները շատ խելացի, ակտիվ, նախաձեռնող երեխաներ են։ Կարող ենք մինչև նախաձեռնության անցնելը շեշտել, որ մեր գյուղի երեխաները մասնակցում են ամեն տարի հանրապետական օլիմպիադաներին եւ առաջնային տեղեր են գրավում, հասնում են մինչև եզրափակիչ փուլ եւ նրանք նախաձեռնող են նաեւ հենց փաստը այն է, որ մենք նախաձեռնել ենք գրադարանի եւ խաղահրապարակի նախագիծը, հենց այդ նախագծի գաղափարը երեխաներինն է եւ ես օգնել եմ երեխաներին, որպեսզի կարողանան նախագիծը իրականացնել, կյանքի կոչել։ Դա մեզ ամեն ինչ սկսվել է այնտեղից, երբ Դասավանդիր Հայաստանի կողմից դպրոցում անցկացվեց երկամսյա առաջնորդության ծրագիր համայնքի մասին է խոսքը, չէ՞։ Այո, ճիշտ է, Teach for Armenia-ի մասին է, Դասավանդիր Հայաստանը, նրանք եկան գյուղ եւ առաջարկեցին երկամսյա երեխաների առաջնորդության դասընթացներ անցկացնել գյուղում, որի հիմնական նպատակը փոփոխություն բերել գյուղ նորարար մեթոդներով, որի շնորհիվ պետք է գյուղը զարգանա, այսինքն դա համայնքային ազդեցության ծրագիր էր եւ այդ դասընթացի
ընթացքում երեխաները սկսեցին տարբեր նախագծեր գրել եւ այդ նախագծերից մեկը հենց խաղահրապարակի նախագիծն էր, գրադարանի նախագիծն էր։ Հետո մենք որպեսզի այդ նախագիծը կյանքի կոչենք, մենք իմացանք Rare Armenia հարթակի մասին եւ մեր ծրագիրը ներկայացրեցինք Rare Armenia հարթակում ամենատարբեր ոլորտների նախագծեր են ներկայացված լինելու, որոնք համ համագործակցության, համ դրամահավաքի կարիք են ունենալու ու յուրաքանչյուր ոք աշխարհի ցանկացած կետից կարողանալու է մտնել rearmenia.com կայքը, տեսնել այնտեղ ինչ պրոյեկտներ կան դրած, անգամ ցանկության դեպքում ինքը կարող ֆիլտրի, այնտեղ ըստ կատեգորիաների, եթե իրան մենակ առողջապահական պրոյեկտներ են հետաքրքրում, կարողանա ընտրի մենակ դա տեսնի, կամ մշակութային, հա, հետո ըստ լոկացիայի, եթե իրան մենակ Արցախի կամ Սյունիքի պրոյեկտներ կամ ինքը ասենք թե Վանաձորից է, ինքը ուզում է մենակ Վանաձորի պրոյեկտներին ասենք սփորթ անի, հա, որտեվ դա իրան ոնց որ սրտին մոտ, կարող ընտրի ինքը Վանաձորը ու մենակ Վանաձորի պրոյեկտները տեսնի։ Ու այդ իրան ներկայացրած պրոյեկտներից որ մեկը որ իրան հետաքրքրում է, հուզում է, որին ուզում է ինքը միանա, իրան էլ ընտրում է ու ասենք դիցուկ, եթե ասում եմ ես որպես մասնագետ կմիանամ կօգնեմ ձեզ, կլիկ եմ անում, այնտեղ գործել հիմա act now կոճակ կա, էլի սեղմում ես այդ կոճակը, այնտեղ ցանկա քեզ տալի, ասենք որպես implementer կարաս միանաս, որպես collaborator կարաս միանաս, ընտրում ես, նամակը գրում ես թե ինչ կարաս անես, պրոյեկտի հեղինակը ստանում է նամակը, դու սա գալի քո այդ կապի մեջ ու սկսում ես ձեր համագործակցությունը։ Ու ձեր համագործակցության մասին ինֆորմացիան արդեն այդ նույն հարթակի վրա, նույն edge-ի վրա, յուրաքանչյուր պրոյեկտ իր edge ունի, չէ՞։ Այդ edge-ի վրա որպես թարմացումներ, որպես update-ներ հրապարակվում է։ Այս ինչը միացավ մեզ, այս ինչ գործն է անում։ Այս ինչի հետ, ասենք, այս մի շաբաթվա ընթացքում այս խնդրի այսքան մասը լուծել ենք, Ժողովուրդ ջան, շնորհակալ ենք սփորթի համար, ինչ որ վիդեոներ, ֆոտոներ են դնում։ Ըստ էության, յուրաքանչյուր աջակցող արդեն, յուրաքանչյուր նախագծի իրական ժամանակում կարելի է ասել, հետևում է այդ ամբողջ process-ին, տվյալ նախագծի ամբողջ process-ին։ Իդեպ մի հատ հետաքրքիր նյուանս կա, որ փողով ինչ-որ պրոյեկտին օգնելը, ըստ էության այդ ամենահեշտ օգնելու ձևն է, $10 տվեցիր կամ $100 կամ $1000 կապ չունի կախված քո վիճակից, փողը տվեցիր, քաշվեցիր։ Որտեղ ամենաթանկ բանը ի՞նչ է կյանքում։ Ժամանակը իհարկե, ու բանը ու շատ ավելի բարդ է, բայց որոշ դեպքերում շատ ավելի կարևոր է հենց այդ ժամանակը տալը, քո մասնագիտական հմտությունները, գիտելիքը, փորձը, քո կապերը, որտեղ մանավանդ օրինակ մեր դրսի հայերը, Հայաստանից դուրս ապրող, ովքեր շատ ավելի հաճախ շատ ավելի լայն շրջանակների հետ են շփվում, շատ ավելի մեծ հնարավորություններ ունեն, շատ ավելի խորը գիտելիքներ ունեն տարբեր ոլորտների վերաբերյալ, այսօր մեր զարգացման համար իրանց գիտելիքը շատ ավելի թանկ ու կարևոր է, քան ասենք այն փողը, որ կարան հատկացնեն, ասենք։ Կարող ենք ասել, որ հենց այսօր մենք տոնում ենք մեր հաղթանակը, քանի որ երեք գիշերը մենք իմացանք, որ ամբողջ գումարը արդեն հավաքվել է, մենք ամբողջ գումարը ունենք։ Հա, հենց այսօր դուք իմացաք, որ ամբողջ, իսկ ամբողջ գումարը այդ ինչքան է։ Ամբողջ գումարը կազմում էր 7.650.000։ Հա, ու դա պետք է խաղահրապարակ սարքվեր, հա։ Դրանով պետք է խաղահրապարակ սարքենք, նաև մենք ունենք գրադարանի համար գրքարշավ էինք կազմակերպել եւ ունենք բավականին գրքեր արդեն հավաքված։ Հա, այս պատերազմից հետո ինձ անընդհատ դիմում են մարդիկ, որոնք որ ասում են մենք ստեղ 3 հոգով կամ չգիտեմ 30 հոգով կամ քանի հոգով հավաքվել ենք, որոշել ենք մարտը 100 ռուբլի կամ $50 քսվենք ու ինչ որ բան անենք ու ոչ մի ինստիտուցիոնալ մոտեցում չկա այնտեղ։ Հիմա Rearmenia-ն իրանից ինչ է ներկայացնում որպես գործիք ու որպես ոնց որ չգիտեմ ստարտափ, հա, երևի դա որպես ստարտափ է կարելի ներկայացնել։ Նայ, Rearmenia-ն հենց այդ համախմբան ու համագործակցության ոնց որ ինստիտուցիոնալ այդ համագործակցությունը ինստիտուցիոնալ դաշտ բերելու հարց է երևի լուծում, կարելի է տենց ասել, բայց մանրամասն նկարագրեմ հետեւյալն է սիտուացիան։ Այսինքն թիմ է ձևավորվել, որը որ մի 3 ուղղությամբ է հիմնականում աշխատում։ Մեկը այդ հենց տեխնոլոգիական տեսանկյունից հարթակի մշակումն է, development team-ն է։ Այսինքն այնտեղ հենց ծրագրավորողները աշխատում են, իրանց գործն է դա, իրենք դրա համար վարձակալվում են, օքեյ։ Այո, նու իրականում այդ վարձատրության մասն է շատ տարբեր, ովքեր որ կարող են իրանց թույլ տալ, ասենք ինչ որ տարբեր կազմ, ու մեկը ես կամ Արմինեն ասենք, հա, մենք ինտենսիվ գործի մեջ ենք, բայց կամավորական հիմունքներով ենք այս ամեն ինչն անում, որտեվ ինչ որ կողքից կազմակերպություն ենք, դիվիդենտներ ենք ստանում, այդ թույլ է տալի, ոնց որ աշխատավարձ չստանաս։ Բայց մարդիկ կան, ովքեր որ դե պետք է աշխատավարձ ստանան,
բայց ուզում են ասենք full time աշխատեն Ռեարմենիայի վրա, հենց ուզում են իրանց կյանքը, իրանց գործունեությունը նվիրեն այս process-ին, իրանք համապատասխանաբար իրանց աշխատանքից դուրս են գալի, ինչ որ աշխատավարձով գալի միանում են այս պրոյեկտին։ Իդեպը տեղել ունենք մարդիկ ունենք, որ ուրիշ կամպանիայում երկու անգամ ավելի բարձր աշխատավարձ էր ստանում, քան հիմա Ռեարմենիայում, բայց քանի որ ստեղ գաղափարի համար է ինքը ստեղ։ Սարգիս ջան, կարաս պատմես ոնց տեն ստացվեց, որ դու եկար ապրելու Հայաստան։ Ու երբ։ Հետաքրքիր ստացվեց, երբ ասեմ փետրվարի 26-ին ես տեղափոխվեցի, մարտի 8-ին կինս Մոսկվայից Երևան, հա, ես տեղափոխվեցի։ Այս տարվա, հա, այս տարվա։ Մարտի 8-ին կինս ու երեխաս տեղափոխվեցին։ Ստացվեց հետևյալ ձևով պատերազմի ժամանակ ընթացքում եւ դրանից հետո Մոսկվայի ընկերներով շատ էինք մտահոգված, ոնց անենք, ինչ անենք, ինչով օգնենք եւ այլն, խմբեր էինք ձևավորում, խորհրդակցում էինք, նաեւ Երևանի հետ ընկերների հետ էինք խոսում, ինչ որ լուծումներ էինք գտնում եւ այլն, մի հանդիպումներից մեկում հանդիպեցինք, մեր հետ էր Zoom call-ով Գևորգ Պողոսյան, որի հետ խոսացինք, որը ներկայացրեց իր մոտեցումները, որոնք ինձ շատ դուր եկան, իհարկե։ Դրանից հետո ճիշտ ասած համընկավ, որ ես տեսա քո վիդեոն տեսա իր հարցազրույցը Գևորգի հետ, որտեղ որ ինքը իր նշանավոր բառերը ասեց։ Ինչ անենք Հայաստանի հետ, դա լինելու է Հայաստանի հետ։ Ու դա տենց շատ համընկավ իմ ցանկության հետ, որ ես հասկացա, որ եթե ոչ հիմա, Տոմսս առա, եկա Հայաստան, հանդիպեցի Գևորգի հետ եւ այլ ուրիշ ընկերներից հետ, հասկացա ինչ է կատարվում եւ միացա Գևորգի, ասենց գաղափարներին, Գևորգի պրոյեկտին։ Okay. Ինչով էիր դու զբաղվում Ռուսաստանում, դու Մոսկվայում ես, չէ՞։ Մոսկվայում։ Ինչով էիր դու զբաղվում Մոսկվայում եւ ինչով ես դու զբաղվում հիմա։ Մոսկվայում երկար տարիներ աշխատել եմ բանկային համակարգում, պետական բանկում եմ աշխատել, բավականին բարձր պաշտոնի, զբաղվել եմ due diligence-ով, վերլուծություններով, ընկերությունների, ինվեստ պրոյեկտների վերլուծություններով, due diligence-ով, այսպես ասած։ Ու այդ իմ հմտությունները, ես հիմա կիրառում եմ նաև ստեղ Ռեարմենիայում, մոտավոր նույն process-ներն են անցնում մեր պրոյեկտները, նույն վերլուծությունները, նույն due diligence-ը։ Իսկ ոնց քո շրջապատում մարդիկ վերաբերվեցին նրան, որ դու որոշեցիր գաս Հայաստան, ինչ էին ասում, սովորաբար ինչ կարծիքներ կար դրա շուրջ։ Մեծամասնությունը իհարկե չհասկացան իմ որոշումը, առավել եւս որ ես Այդ ինչ կա չհասկանալու։ Դե պատերազմից հետո միանգամից Հայաստան պարզ չի ինչ է կատարվում, վիճակը ինչումն է, կա վտանգ, չկա վտանգ, շարունակվելու է ինչ որ բան, մարդիկ դուրս են գալիս, փախնում են Հայաստանից, գաղթում են, ուստեղ ես, ասենք իմ լավ մտնոլորտից, հա, այնց կոմֆորտի զոնայից որոշում եմ հանկարծ կամ Հայաստան իմ ընտանիքի հետ, իմ փոքր երեխայի հետ, շատերը չհասկացան իհարկե։ Քանի տարեկան է երեխան։ 2 տարեկան հələ չկա, մոտ մեծ է։ Ես դեկտեմբերին 2-ը։ Որոշեցիր որ գաս ու շատերը չհասկացան։ Շատ իհարկե չէ, որ հասկացան։ Շատ քչերը հասկացան, հասկանում են, երբ որ դու սկսում ես խոսել, որ շատ մարդիկ կգան Հայաստան, որտեղ Չէ, հույս պետք է ունենանք, որտեղ փոխվել է, շատ բան փոխվել է պատերազմից հետո, մոտեցումները փոխվել են, process-ները փոխվել են, մարդկանց մոտ կա այդ մտածելակերպը, հա, որ պետք է ստեղ լինել, պետք է ինչ-որ մի բան անել, եթե դու ուզում ես, եթե դու դա ցանկություն ունես, ու դու լոզունգներով չես խոսում, այլ իրոք ինչ-որ մի բան ուզում ես անես, այլ իրոք պետք է գաս ու սկսես ինչ-որ մի բան անել։ Վտանգ չկա, այստեղ շատ կոմֆորտ վիճակում ենք մենք բոլորս, երեխայից համար առավել եւս շատ լավ է, շատ ավելի լավ քան Մոսկվայում, որովհետեւ մոտեցումը երեխաներին այստեղ ավելի լավն է, ասենք այնքան սեր, ուշադրություն, ժպիտ, ինչքան իմ երեխան է ստացել այստեղ, Մոսկվայում ասենք ինքը չէր ստանա այդքան։ Լավ, ես առաջարկում եմ մի հատ մտնենք, տենանք դպրոցի ներսից եւ արմատ լաբորատորիան նայենք։
Սա մեր դպրոցի մուտքն է, հենց երբ մտնում ես դպրոցի մուտք, քանի որ մենք մեր կյանքի համար պարտավոր ենք մեր նահատակվածների, մեր զոհված տղաներին իրենց հիշատակը վար պահելու համար, այստեղ հենց այս անկյունում կառուցել է մահիմացիալ անմահություն անկյունը զոհվածների եւ դպրոցը հենց կոչվում է Գրիշա Մուրադյանի անվան միջնակարգ դպրոց, որը գյուղի առաջին զոհն էր ու ամենաերիտասարդ, կոչվում է դպրոցը հենց իր անունով։ Սա մեր հիշատակի անկյունն է եւ դպրոցում կա 5 կաբինետ, գործում է քիմիայի կենսաբանության կաբինետը, պատմության կաբինետը, լեզվի գրականության կաբինետը։ Դպրոցում չկա մարզադահլիճ, երեխաները իրենց ֆիզկուլտուրայի դասերը տարվա լավ եղանակին հենց նոր դուք տեսաք, որ պարապում են դպրոցի բակում, իսկ ձմռանը դասերը անց են կացնում դասարաններում։ Դպրոցը կարիք ունի մարզադահլիճի, սպորտդահլիճ չկա ֆիզկուլտուրայի դասերի համար։ Դպրոցում գործում է նաև Արմատ ինժեներական լաբորատորիան, որը հիմա մենք դաս ենք պարապում, կարող ենք մտնել եւ տեսնենք երեխաները ինչ են կատարում եւ ինչով են զբաղված։ Հիմա մեր երեխաները Արմատ ինժեներական լաբորատորիայի դասին են, նրանք այսօր մենք կատարում են գործնական աշխատանք, նրանց հանձնարարված էր 2 խնդիր, կարող ենք տեսնել թե երեխաների մոտ ինչքանով է ստացվել, ինչ են կատարել, ահա մեր երեխաները, նստեք։ Երեխաները հիմա սովորում են, նրանք սկսնակ խումբն են, սովորում են կրյայ ծրագիրը։ Հիմա նրանք իրենց հրամանները, իրենց կոդերը գրում են կրյայ ծրագրով։ Եթե հետաքրքիր է, կարող եք մոտիկանալ։ Իսկ գիտեք ինչ է հետաքրքիր, երեխաները համակարգչին դոստուպ ունեն մենակ ստեղ, թե տունն էլ իրանք ունեն, թե ով ունի вообще, տուն ունեք կոմպյուտեր։ Բոլորը դուք չունեք։ Ունեք։ Թե չունեք։ Մի մասը ունի, մի մասը չունի, մի մասը այդ խնդիրը գոյություն ունի, չէ՞, որ համակարգիչներ տներում այդքան շատ չեն։ Իսկ որտեվ սաղ գյուղերում հարցնում եմ երեխեքի մոտից, համարյա ոչ մեկ չունի։ Չէ, մեր մոտ ավելի բան է, ավելի երեխաները, քանի որ մեր մոտ երեխաները շատ են, դրա համար երեխաների մի մասը ունեն, մի մասը չկա, մի մասը օգտվում է հեռախոսներից, դասերը կարող են հեռախոսով անել։ Բայց հիմնականում այստեղ են աշխատում երեխաները։ Իսկ այսօր ինչ եք անում? Ինչ վարժ։ Այսօր գործնական աշխատանք ենք կատարում, նրանք պետք է կառուցեն քառակուսի, պետք է կառուցեն շրջանագիծ։ Կառուցեցիք քառակուսի։ Ես հիմա որն է քառակուսին, չէ՞, էսի շրջան։ Նայեք, նրանք պետք է կառուցեն քառակուսի, ամեն անգամ պետք է պտտվի 15 աստիճանով այդ քառակուսին եւ հետաքրքիր երկարաչափական պատկեր ստացվի։ Այստեղ բավական հետաքրքիր է ստացվել։ Շուտվանից եք սովորում երեխեք։ Ինչքան ժամանակ։ 1 տարի արդեն Արմատը կա։ Այո, նայեք, Արմատ ինժեներական լաբորատորիան բացվել էր պատերազմից հետո փետրվարին, նախանցյալ տարի փետրվար ամսին։ Այդ ժամանակ ընկեր Միրզոյանը պարապում էր նրանց հետ, նրանք այդ ժամանակ սովորում են աղվես ծրագիրը ավարտելուց հետո արդեն երբ ես եկա, սկսեցին կրյա ծրագիրը։ Շատ լավ։ Իսկ դուք ասացիք, որ երեխաների նախաձեռնությամբ էր նաև այդ խաղա ու կարդա վաղուասում։ Այո, դա հենց երեխաների գաղափարն է։ Այդ գաղափարը բաներ այլ ստեղծել էր կամ աշխատում էր այդ բանի ծրագրի վրա։ Չէ, քանի որ նրանք 4-րդ դասարան են, այդ դասավանդիր Հայաստանի կողմից առաջնորդության ծրագիրը սկսվում էր ավելի բարձր դասարաններից, այսինքն պետք է մասնակցեին ավելի բարձր դասարանի աշակերտները, իսկ նրանք 5-րդ դասարան էր, դրա համար նրանց չէինք ընդգրկել այդ ծրագրի մեջ։ Լավ, դե դուք էլ անպայման նախաձեռնեք ինչ-որ մի բաների Արմենիայով։ Իրանք շատ ոգևորվել են, կապ չունի, որ նրանք չեն մասնակցում, նրանք ոգեշնչված են իրենց ընկերների հաջողություններով, նախաձեռնություններով եւ փորձում են ընդօրինակել, հետևել իրենց ավելի բարձր տարիքի ընկերների օրինակին։ Շատ լավ։ Դե ուրեմն չենք խանգարում երեխաներին, թող սովորեն, պարապեն։ Հովհաննեսը գյուղապետն է Վաղուասի, կարես մի քիչ պատմես, թե ինչ է ստեղ լինելու ու ինչ վիճակում է։ Ստեղ խաղարապարակն է լինելու երեխաների համար, նախնական այդ հողային աշխատանքները հիմնականում էլի մեծամասամբ կատարել ենք, ու քիչ աշխատանք մնացել հողային ավարտելու համար։ Պատրաստենք, որպեսզի երեխաները խաղալ տեղ ունենան։ Համայնքում, որը շատ կարևոր է համայնքում երեխաների մեջ
քանակ ունենք, իշ ճիշտն է։ Դպրոցում 177, մոտ 63 երեխա մանկապարտեզի ունենք։ Ինձ միշտ հետաքրքրել է, այստեղ մեր հայությունը աշխարհից կամ չգիտեմ թեկուս մնացած մասից, հա, Հայաստանին, իրանք հաճախ են գալի вообще ձեր մոտ։ Ինչ ճիշտն է, մինչև պատերազմը Ռուսաստանից вообще այդ 90-ականների դուրս եկածները, դե իրանց երեխաներ թորներ արդեն ով կապ ունի, հա, հիմնականում շատ էին գալի այդ ամառային արձակուրդների, տոների, շատ էին գալի, դե հիմա այս մի տարի մի քիչ թուլացած է, մի քիչ թուլացած է, իսկ ընդհանրապես որ կապ չունի, ինչ որ ձևով գալիս է, ստեղ չի գալիս, ինչ որ պայմաններ կան, ասենք guest house-ներ, մեծ հաուզներ ստեղծել, որ կարողանան բանան, ստեղ գան ինչ որ ժամանակ անցկացնել, որտեղ շատ լավ տեղեր ունենք, իրոք որ խոսքի կարելի է այդ բանի էլի туриզմի զարգացման համար օրինակ հյուրատուններ, sense ինչ որ բաներ կարելի է որ մարդկանց մոդա կա, որ գնում ես հենց գյուղում, գյուղացիների հետ, գյուղացիների տանն ես ապրում կամ ինչ որ հատված են տրամադրում տանը որ հա, իհարկե կա։ Դա շատ պոպուլյար է։ Սրանից մոտ մի 2 ամիս առաջ դաժե մեր պետնախարարը Արտակ Բեկլարյանն էր, այցելել էր մեր համայնք։ Կստի բարևում էր ձեզ, մենք նոր իրամոտ։ Հա, բարենեշ։ Հանդիպել ենք ստեղ, այդ քիշերը մնացել է մեր գյուղում, ինքը ցանկացել է որ մի հատ բազմազավակ, տես մեծ ընտանիքի սովորական, հա դե չրասուց սաղելույնն է։ Հիմնականում հա տարել ենք, տես մնացել է շատ ոգևորված, շատ լավ հյուրասիրել են մարդուն, մնացել է ու ճանապարհել ենք։ Տենց հա ունենք յուրաքանչյուր տունել որ ժավի գասի ճիշտը դուրս ես կհյուրընկալի։ Անպայման չի guest house անունը դնել ինքը արդեն պատրաստ է։ Հա, մանավանդ համայնքը, այս հին համայնք, հա, հին գյուղ է ինքը, շատ հին գյուղ է։ Ամենից հին խաչքարից մեկը մեր համայնքում ընդեղից եկանք ուղղակի 6-րդ դար մի հատ խոր վիրապում է, այսինքն հա, դա երկրորդ տեղն է, ինչ կգիտեմ խաչքարների մեջ։ Ստեղ է, ամենահին հայկական խաչքարը հա այս գյուղում է, եկեղեցիներ ունենք շատ, հին մատուրներ, այսինքն համայնքի տարածքում էլի։ Հա, ամեն ինչ ունենք էլի։ Ունենք, հա։ Հա, հին հայկական գյուղ է։ Սպասի կամաց քայլի իրանք մեջքով են քայլում, չեն կարող կանգնեն կմեռնեն։ Հա, պատմին անգամից, հետո պատմեմ թիմի միջոցով թիմը կազմված է 5 հոգուց, կազմված է մինչև այսօր 5 հոգուց, ինչը վկայում է թիմի համերաշխության մասին, թիմի Քրտնաջան եւ Ընկեր Բալայանի բայց ինտենսիվ այգին է ինչ ալի մտքած բաց։ Ինտենսիվ այգին իրենից ներկայացում է նույն սովորական այգին, սակայն միակ բացառությունը տարբերությունը կայանում է նրանում, որ ինտենսիվ այգին ավելի արագ է տալիս բերք ունի ավելի մեծ ինտենսիվություն բերքի քանակի հարցում ու ինտենսիվ այգու միակ կարելի է ասած բացասական կողմը կայանում է նրանում, որ ինտենսիվ այգին չորանում է կարելի ասած ծառերը 2-3 տարի ավելի շուտ, քան սովորական ծառերը։ Հա, բայց ինքը ավելի արագ բայց ինքն ավելի արագ է բերք տալիս ու ավելի ակտիվ ու ինտենսիվ էֆեկտիվ ճյուղ է համարում։ Ու մեզ համար ավելի կարծում եմ արդյունավետ կլինի, ավելի հեշտ կլինի իրագործել դա, քանի որ մեզ տարածքի հարցում օգնել են եւ տրամադրել են կոնկրետ տարածք, որ մենք կարողանանք մեզ, քանի որ տարածքը հենց գտնվում է դպրոցի կողքին, տնօրինությունը դպրոցը մեզ տրամադրել է տարածքը եւ մենք կարող ենք հենց այդ տարածքի Բա որտեղ է լինելու, ասիկ դպրոցի հետևը։ Դպրոցի հետևը։ Բա երբ եք սկսելու։ Դեռ սպասում ենք, արդեն սպասում ենք, որ փոքր ինչ գումար հավաքվի, ներդնեն, որ մենք կարողանանք իրագործել մեր ծրագիրը։ Հա, հələ պետք է գումար հավաքել։ Եթե հələ չեք դրել, դեռ չեք հավաքել։ Հա, դա ձեր մյուս պրոյեկտն է։ Այո, դա մեր հաջորդ պրոյեկտն է։ Այսինքն հիմա դուք ունեք նախագիծ, որ ուզում եք դա անեք։ Պատրաստ է արդեն։ Մենք մեր ժամանակը էներգիան դնում ենք, որպեսզի հայության մեջ այդ էֆեկտիվ համագործակցության հարցը լուծենք։ Ու այդ դրա շնորհիվ դրի ուրիշ Հայաստան ենք ունենալու։ Հետևաբար տարբեր հիմունքներով, տարբեր ուրեմն պրինցիպներով միանում են, բայց հա full time միացած թիմ ունենք, մի մասը տեխնոլոգիայի մասն է։ Հա, տեխնոլոգիայի մասն է, օպերացիոն կառավարման մասն է, որտեղ հիմնականում այդ պրոյեկտների ուրեմն գնահատման մասն է կատարվում, այդ պրոյեկտների աջակցման մասը, որ իրանց օգնենք, այսինքն հարթակից մաքսիմալ օգուտ քաղեն։ Այսինքն պրոյեկտ, հեսա դրա մասին մի քիչ ավելի մանրամասն կասեմ, թե ոնց են պրոյեկտները գալիս, գնահատվում, որտեղից սկսեցի ասել ու կիսատ մնաց, հիմա որ այդ շարունակեմ, նաև խորհրդատվական խմբերին կհասնեմ, էլի։
օպերացիոն մասն է կարճ ասած, ու կոմունիկացիոն մասը, որոնք որ հարթակի ու հարթակի վրա ներկայացրած պրոյեկտների մասին տես տարբեր կանալներով պատմում են հայությանը, այսինքն ինֆորմացիա տեղ հասցնելու խնդիր են լուծում։ Մի քիչ Արմենիայից խոսանք, կոնկրետ ինչումն է կայանում քո գործը, մի քիչ կարես մանրամասնես, այսինքն քո պատասխանատվությունը ինչումն է։ Ես պատասխանում եմ վստահության եւ ապահովության ուղղությունը, յուրաքանչյուր նախագիծ, որը գալիս է Արմենիա, անցնում է մի քանի փուլ զննումներ, հա, ստուգումներ եւ այլն եւ այլն։ Իմ ֆունկցիոնալի մեջ մտնում է ստուգել իրավական եւ ֆինանսական մասը պրոյեկտների։ Մենք ստուգում ենք պրոյեկտը անցնում է շատ երկար ստուգումներ, բավականին խորը, մենք ստուգում ենք փաստաթղթերը, սկսած ղեկավարների, դա եթե դա ընկերությունը։ Այսինքն վստահությունը դա քո պատասխանատվության, հա։ Վստահությունը, հա, որ պրոյեկտը իրական լինի, վստահելի լինի։ Ինչ խնդիրների առաջ են կանգնած պրոյեկտները, որոնք որ դիմում են, ասենք օրինակ, ինչ խորհուրդներ դուք տեր, ոնց դիմեն, որ ավելի լավ ստացվի այդ due diligence-ը անցնել կամ ոնց ձևակերպել կամ ինչ պրոյեկտներ կարան մասնակցեն ինչ դրա մասին։ Ամենամեծ խնդիրը նա է, որ մարդիկ շատ ժամանակ գալիս են մեզ մոտ ուղղակի գաղափարով, առանց ինչ-որ կոնկրետ քայլերով, հա, առանց մշակված ինչ-որ հետևյալ քայլերով։ Շատ ժամանակ ուղղակի պետք է պատրաստվել, շատ ուշադիր մոտեցում ցուցաբերել իրանց պրոյեկտին, այսպես ասած բիզնես պրոյեկտ սարքել, հա, որ ամեն հարցին դուք կարողանաս պատասխանես, այլ ոչ թե գաղափարի մասին խոսես։ Շատերը գաղափարի մասին խոսում, բայց երբ որ ինչ-որ կոնկրետ բաներից ես հարցնում, արդեն չեն կարող պատասխանել։ Հա, դա շատ կարևոր է, որ մենք ունենանք պրոյեկտ, որի իրագործումը ռեալ է, հա, ասենք։ Օթային չի, մտքերի մեջ, հա, դու ունես թիմ։ Հա, դա իմ կարծիքով շատ տարածված է հիմա, որովհետև ամեն մեկը ուզում է ինչ-որ պրոյեկտի մեջ լինի կամ ինչ-որ պրոյեկտ ստեղծի, մեր մոտ դե բոլորը ստեղծող են, չէ՞, չեն կարող գնանք ուրիշի պրոյեկտի մեջ մասնակցենք։ Դրա համար տենց օթային պրոյեկտներ են ծնվում։ Լավ, իսկ էլ ինչ խնդիրներ կան պրոյեկտի։ Խնդիրները փաստաթղթերի հետ են խնդիրները, շատերը չեն հասկանում ինչ փաստաթղթեր է պետք է տրամադրել։ Իսկ ինչ փաստաթղթեր է պետք տրամադրել։ Եթե դա ընկերություն է, դա կանոնադրությունն է ընկերության, դա ղեկավարների փաստաթղթերն է, Պրոյեկտի ներկայացումը ինքը ինչ տեսքով է լինում սովորաբար։ Պրոյեկտի ներկայացումը մենք ունենք հայտի ձև, որտեղ որ մենք ունենք տարբեր, այսպես ասենք, սեկտորներ, որտեղ որ լրացվում է պրոյեկտի մասին ինֆորմացիա, ինչու է պրոյեկտը երբ է առաջացել, ինչու է առաջացել, ինչ խնդիր է լուծում, ոնց է այդ խնդիրը լուծվում, եւ ինչքան կարելի է շատ ավելի, ասենք, գործին մոտ, հա, ոչ թե ասենք ինչ-որ էլի գաղափարների մոտ ինչ-որ նկարագրում լինի, այլ կոնկրետ ինչ խնդիր է, ոնց է նա լուծվում, ինչի հաշվին, ինչ գումարով է դա լուծվելու, ում ներգրավվածությամբ, հա։ Այս ամբողջ process-ի շնորհիվ Armenia հարթակի վրա ներկայացրած յուրաքանչյուր պրոյեկտ վստահելի է։ Այդ due diligence-ը նախնական լրիվ անցած է։ Ու երբ որ արդեն իրանք սկսում են տարբեր համագործակցության առաջարկներ են արդեն ստանում լայվ գնալուց հետո, արդեն գործարկվելուց հետո, գործարկվել, ոնց ասենք, launch-ա պրոյեկտը, երբ որ հանրայնացվում է հարթակի վրա, դրանից հետո ֆինանսական միջոցներ ստանում համագործակցության առաջարկներ ու ինքը ամեն ամիս առնվազն 2 հաշվետվություն է ներկայացնում, մեկը ֆինանսական, թե որտեղից ինչքան փող է ստացել, ուր է ծախսել, մեկը առաջադիմության հաշվետվություն, թե այդ հիմնականում վիդեոներով, նկարներով կամ մամուլում իրանց մասին հրապարակումներով է ներկայացվում, թե ինչ առաջադիմություն է ինքը այս ամսվա ընթացքում ունեցել, առաջընթացը ունեցել այս ամսվա ընթացքում, progress report, տենց ենք իրան ասում։ Ու սրա շնորհիվ համ այդ բոլոր աջակիցները, ովքեր այս հաշվետվությունները email-ներով ստանում են, համ հանրությունը, ովքեր Armenia հարթակի վրա հանրային արդեն այս հաշվետվությունը տեսնում են, տեղյակ են լինում, թե ոնց է ընթանում այս պրոյեկտը առաջ։ Տեսիվ այգին կառուցվելու անտեղացքում։ Իսկ ինչպես արդեն նշեցինք, OHUTM խմբի միջոցով ծրագրված այդ պլանի իրականացման համար խթանանդիսացավ այն հանգամանքը, որ դպրոցի տնօրենը Արմեն Գրիգորյանը տրամադրեց դպրոցի ինքից այս հատվածը, այս տարածքը ինտենսիվ այգի տնկելու եւ վերամշակելու համար։
Այստեղ ինչքան տարածք կա։ Ընդհանուր տարածքը շատ է, ավելին քան 2-3 հեկտարից ավելի, բայց այդքանը չի հատկացվել, այն պատճառով, որ հետագայում նախատեսվում է տարածքում նաև դպրոցի համար այլ կառույցների իրականացումը, ինչպիսիք են օրինակ դպրոցը զուր կա սպորտզալից, իսկ փոքր հատվածը կարելի է ասած մոտապես հեկտարի չափով տնօրենը հատկացրել է ինտենսիվ այգին կառուցելու համար։ Ես կառաջարկեմ հիմիկվանից բոլորը մտնեն rearmenia.com համ եթե ինչ-որ խնդիրներ են, որ ուզում են բարձրաձայնել պրոյեկտներ, որոնց համար համագործակցություն են փնտրում, ներկայացնեն այդ պրոյեկտները, համ իրանք որպես համագործակցողներ, թե որպես մասնագետ, թե որպես դոնոր, գտնեն այն պրոյեկտները, որ իրանք կհուզեն ու կօգնեն, համ էլ ամենակարևորը, քանի որ մենք նոր ենք գործարկվել, հա, այս մի ամիս էլ չկա, մարդիկ շատ լավ կլինի որպես խորհուրդներ տան, ֆիդբեքներ տան, հա մտնես այնտեղ ինչ որ բան չի աշխատում, ինչ որ բան վատ աշխատում, ինչ որ բան կուզեիր այսպես էլ, ինչ որ մի հատ սայթում, այսպես մի հատ համագործակցության գործիք ես տեսել, որ լավ կլինի Rearmenia-ում այդպիսի մի գործիք լներ, հա, այսինքն այդ մեր համար շատ կարևոր է, որ մենք բոլորից, քանի որ այս հայության գործիքն է, հայությունն էլ այդ գործիքի մշակման զարգացման մեջ պետք է ակտիվ մասնակցի, էլի։